Հաղորդավարուհի Մանե Գրիգորյանն Instagram-ի էջում լուսանկար էր հարաբերակել, որինքից գրառում է կատարել։ Շատ բան ունեմ ձեզ պատմելու։ Շուտով գրել է Մանեն, ավելացնելով երկիպետական թատրոն #-ը։ Հիշեցնենք, որ վերջերս Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի հրամանով Մանե Գրիգորյանը նշանակվել է երկիպետական թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար։ Նշենք, որ հայր ու դուստրը շատ ջերմ հարաբերություններ ունեին և միասին շատ հաճախ էին ժամանակ անցկացնում։ Հիշեցնենք, որ Արթուր Գրիգորյանը մահացել է փետրվարի 4-ին, ըստ տեղեկությունների նա կոկորդի քաղց գեղուն էր, իսկ վերջին շրջանում նրա վիճակը վատացել էր և տեղափոխվել էր բժշկական կենտրոն։